Քրիստոնյան երկընտրանքի դիմաց։ Երբ Հիսուս հանդիպեցավ հավիտենական կյանքի ժառանգությամբ հետաքրքրված երիտասարդիմը, պատվիրեց անոր, որ իր ունեցածը ծախե և աղքատներուն տա, և ապա խաչը առնելով հետևի իրեն։ Երիտասարդը, երբ ասիկա լսեց, տրտում տխուր գնաց, որովհետև շատ հարուստ էր։ Մաթևոս 19:22 Հարստության սերը թույլ չի տար, որ երկնքի ճամփան բռնենք։ Ինչպես երիտասարդը ինքը զինք գտավ երկընտրանքի մը դիմաց, կամ հավիտենական կյանքը ընտրել և կամ կարճած մնալ ժամանակավոր հարստության, այնպես ալ մեզ մե յուրաքանչյուրը երկընտրանքի մը դեմ հանդիման կանգնած է, ընտրել աշխարը, թե աշխարի ստեղծիչը։ Սիրելիս, պետք է առնես վերջնական որոշումդ։